Man, je wo si ro meč kabri, ja so meč kabri. Je vas voda la nor meč. Je pajne, da se se je mit pajce k siro aj ščar. An vor da spad k sire najvir je pajre k sire. Vor vede vas so sere je por siro ve kajt nami. Vor vede je pajre zor mat k desne je či sire, da spad vor či desne. Inč pes pili kaj na sire. Da spad siro k djan svink je mer je pajre k sire, kokje vor siro. Je vošte mar na vor. Որովհետև հոգևոր սերը մարմնավորեն տարբեր է։ Այս մասին ավելի ուշ պիտի խոսենք իր ժամանակին։ Բայց այդ անորդը սիրը կճանցվի Աստուծո մեջ, եւ ինքը կճանաչի Աստված, եւ ամորի եղբայրը ցավակ-ցավակ կսիրի, անձանուկ մնա Աստուծո, եւ Աստուծային շնորհ չի կնար ընդունին։ Անորի եղբայրը սուրբ սիրով կսիրի, Աստուծո բնակարան կլան, եւ Աստված անոր մեջ կբնակի։ Որովհետև ինքը դերը սիրեց մեզ եւ ճշմարիտ հոգին ղրգեց մեր մեջ բնակելու համար, որպեսզի մեր իմանալի հոգիները Աստուծո անիմանալի հոգու հետ կապվին։ Եւ ինչպես որ ան մեզ սիրեց, նույնպես ան մեզ իրար նկատմամբ սեր կանգնել է։ Տես թե Աստուծո մոտ սերը որքան արժեք ունի, որ մարդս Աստուծո նման գրե, որովհետև Աստված սիրով մարդացավ եւ ցույց տվավ, թե մարդիկ իրենց սիրով պիտի Աստուծո նմանին։ Որովհետև Աստված այնքան սիրեց աշխարհը, որ նույնիսկ իր միածին որդի ղրգեց աշխարհ, աշխարհի փրկության համար։ Եվ եթե մենք սիրենք ձերար այնպես, ինչպես Աստված սիրեց, ոչ մենք չարիք պիտի կայան համանեն ձայն, ան որ կսիրե հայտնի է մարդոց և համարձակ Աստծո առջև, որովհետև մահացու մեղքերին չի մախնար, այլ Աստծո սիրովը զինված կլա և անվախ բոլոր երկյուղալի վտանգներեն։ Ոմ ուր սեր կա, այնտեղ վաղ գոյություն չունի, ինչպես Հովհաննես կսե, սիրո մեջ վաղ գոյություն չունի, որովհետև երկյուղը դանչակի ենթակա է սերը համարձակության և վաղը կհալածվի սերեն։ Ոմ ուր սեր չկա, այնտեղ Դադաստանի սարսափ կա, և մեծ Դադաստանի օրը կորուստի ահը կդիրե, իսկ սերը մարդս բոլոր դանչակներեն անգաղ կպահե։ Այն սերը կսեմ, որ երկբայությունը հեռու է, որովհետև երկբայություն և սեր միասին չեն գնար գոյատևը։ Եվ պատահել է, թե սերը ոչ միայն հավիտենական կյանքի մեջ իր խաղաղությամբ կընդգրկվի, այլև այս աշխարհի մեջ բոլոր թշնամությունները, նախանձը, ադելությունը, ողակալությունը, չարությունը, չարախոսությունը, հայրությունը, տրտունջը, բամբասանքը, հպարտությունը և անբարտավանությունը և մանավանդ բոլոր չարիքներում մայրը մարզածությունը և ակավությունը կհարածի։ Ան որ սեր ունի այս բոլոր չարիքներին հեռու կմնա և երկնային ապահով խաղաղական հանգստի մշտընջրական բարիին արժանի կդառնա։ Ինչ ավելի խաղաղական է, քան սերը, ձերբազրված լինել բոլոր խրոբություններից և Աստծուն հաճելի կատարել։ Սերը երկինքի արքայության բանալին է և հավիտենական կյանքի ճանապարհը։ Սերը մարդկանց Աստծո որդեգրյալներ և երկնային արքայության ժառանգորդներ է դարձնում։ Սերը ապականված բնությունը անապականի է վերածում և մահկանացուին անմահության է փոխում։ Սերը երկրայիններին երկնային է դարձնում և հողեղեններին հրեղեն է վերածում։ Ահա որովհետև անճարելի և անպատմելի է սերը, ով կարող է չափել նրա անչափ պետությունը, հետևաբար Աստծո ահեղ բնությունը, ինչպես և սիրո անքննելի է, ինչպես որ Աստված անբավելի, սակայն բոլորին մոտ է և բնակվում է հեզերի խոնարհների և նրանց մոտ, որոնք իր խոսքերից են դողում, նույնպես և սերը բոլորի մոտ է, ով որ ցանկանում է նրան, կգա և կբնակի իրեն խնդրողների մեջ, որովհետև սերը սիրելիներին է սիրում և ադելիներին ադում է։ Նրանք, որոնք խնդրում են այն, մոտ են նրանց Աստվածապես, որովհետև Աստված սեր է և ցանկացող է սուրբ սրտից և անկեղծ հավատքից բխող սիրոյն։ Զատկի տոնից առաջ Հիսուս իմացավ, որ հասել է իր ժամը, որ այս աշխարհից հոր մոտ փոխադրվի, սիրեց իրենիներին, որ այս աշխարհի մեջ իսպար սիրեց նրանց։ Ալելույա, ալելույա, պատրաստ արարել առաջ իմ սեղան, և ագրանդի ման եղջատ իմ օր, օդեր յուղովս գլուխ իմ պաճակով, որպես անապար արբեցուցիս։ Hallelujah.
պատկի դոնից առաջ Հիսուս իմացա, որ հասել իր ժամը, որ այս աշխարից որ մոր փոխադրվի, սիրեց իրեններին, որ այս աշխարում են, իսկ որ սիրեց նոց, եւ ընտրիկի ժամանակ, եւ սատանան ապերիսկ Սիմոնի, որ Իսկարիով դացի ու դա իր սրտի մեջ դրել էր, որ մատնի իրեն, Հիսուս իմացա, որ հայրը ամեն ինչ հանձնել է նրան ձեռքը, եւ որ ինքը Աստծու թեյել էր, Աստծու էր գնում, Այլավ ընտրիկի սեղանից մի ոս էր զգեսներ եւ ղենջակ առնելով մեջ հին կապեց, եւ աբաժուր առնելով լցրեց կոնքի մեջ, ու սկսեց աշակերտների ոտքերը լվալ, եւ սրբել այն ղենջակով, որ կապել էր մեջ հին, ոտեցավ Սիմոն Պետրոսին, եւ Պետրոս ասաց նրան, «Տեր, դու իմ ոտքերս պիտի լվաս»։ Իսուս պատասխանեց նրան եւ ասաց, «Ինչ որ ես եմ անում, դու իմա չես հասկանում, բայց հետո պիտի հասկանաս»։ Պետրոս ասաց նրան, «Իմ ոտքերս երբեք պիտի չլվաս»։ Իսուս պատասխանեց նրան, «Եթե քեզ չլվամ, ինձ հետ բաժին պիտի չունենաս»։ Սիմոն Պետրոս ասաց նրան, «Տեր, ոչ միայն իմ ոտքերս, այլ նաև իմ ձեռքերս ու գլուխս էլ լվամ»։ Իսուս նրան ասաց, «Լվացածի ոտքերը լվալուց բացի ուրիշ բան պետք չի, քանի որ նա ամբողջովին մաքուր է, եւ դուք մաքուր եք, բայց ոչ բոլորը»։ Քանի որ Իսուս գիտեր, թե ով պիտի մատներ իրեն, նրա համար ասաց, «Բոլորը չէ, որ մաքուր եք»։ Քանի որ Իսուս գիտեր, եթե ով պիտի մատներ իրեն, ասաց, «Բոլորը չէ, որ մաքուր եք»։ Այս հոր ուդլացա, ակուշագեցա, ասկադարեցա, ասված վարնացա, նորի նորդարավ, Oh.